Այսպես տաղավարում հյուրընկալել եմ դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին, շնորհակալ եմ անչափոր ժամանակ գտաք եկաք։ Վստահաբար գիտեք, որ Շաբդուլահյանը Երևանում է, համատեղ ասուլիս են անցկացնում Միրզոյանի հետ, հայտարարություններ են հնչում ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այնպես էլ Իրանից, Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչպես խոսեցինք դրա մասին, զգուշացնում են տարածաշրջանի երկրներին, որ ռուս-իրանական մերձեցումը կարող է խնդիրներ առաջացնել տարածաշրջանի համար։ Իրանի արտգործնախարարն է վերահաստատում այն դիրքորոշումը, որ դեմ են լինելու աշխարհակական փոփոխություններին տարածաշրջանում եւ հայ-իրանական սահմանի փոփոխությանը, սրա մասին անդադար է խոսում, իդեպ դրանից առաջ էլ իրանի իշխանությունները ասում էին, որ այո, իրանի ջանքերով է, որ նախատեսված սցենարը, որ այդ սահմանների փոփոխությունը պիտի տեղի ունենար, տեղի չի ունեցել, բայց այս կոնտեքստում սրա մասին շատ ենք խոսում, որ վանթաշքուն տեղեկատվությունը շատ է, տարօրինակ է առհասարակ ներքաղաքական դաշտի пассивությունը, մենք չենք նկատում մեծ հանրահավաքներ, մենք չենք նկատում խորհրդանական ընդդիմության առանձին ներկայացուցիչների ակտիվ գործողություններ, ակտիվ հայտարարություններ, բոլոր ինչ որ բանի են սպասում, կամ եթե սպասում են, ինչի են սպասում։ Այո, ցավոք սրտի մեծ սպասում կա ներքաղաքական դաշտում, բայց դա իրացիոնալ սպասում է։ Նախ եկեք ընդդիմության հստակ տարանջատենք, կա ինստիտուցիոնալ կամ խորհրդարանական ընդդիմություն, և ձեր վերապահումները առաջնահերթին նրանց են վերաբերում, որտեղի վերջում նրանք ունեն հանրային մանդատ ինչ-որ բան անելու։ Տեսեք, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, մի փոքր հեռվից պիտի գամ։ Տեղի ունեցավ առաջին նախագահի շատ ռացիոնալ կոչը, կոնսոլիդացիա է գալու, ընդ որում, եթե ուշադիր լինենք, Տեր-Պետրոսյանը չէր ասում կոնսոլիդացվենք Փաշինյանի շուրջ, ասում էր կոնսոլիդացվենք մի օրակարգի շուրջ, որը կտանի հնարավորինս քիչ ռիսկերով խաղաղության պայմանագրի ստորագրմանը, և այդ գործընթացը զերս պահենք ներքաղաքական թիրախավորումից, որպիսի իշխանությունը մի կողմից ինքնագլուխ որոշումներ չկայացնի, մյուս կողմից համարձակի քայլեր անելու, որովհետև չի թիրախավորվելու ներքաղաքական ակտիվների կողմից։ Թվում էր, թե արտակարգ այն իրավիճակում, որում գտնվում է Հայաստանը, շատ ռացիոնալ կոչ էր, բայց ինչպես տեսանք, տարբեր պատրվակներով, հիմնականում իշխանությունը պահելու կամ իշխանությունը վերատիրանալու մոտիվներով, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Նիկոլ Փաշինյանը ստեղության մերժեցին այս առաջարկը, և մենք հիմա հերիք չէ կանգնացենք արտաքին շատ լուրջ մարտահրավերների առաջ, ըստ էության գնում ենք դրանց հանդիման ներքին բարիկադները պահպանելով։ Այս լռությունը շատ թվացյալ լռություն է, նորմալ ընդդիմությունը, եթե մերժում էր Տեր-Պետրոսյանի առաջարկը անգամ, պիտի իրենց լեզվով ասած փրկեր Հայաստանը, որտեղ իրենք ասում են մի ազգակործանի հետ գործ ունենք, չէ՞, խորհրդանական ընդդիմությունը, որը կործանում է, ճիշտ են սխալ են թողենք դա, բայց ինչ են սպասում այդ դեպքում, չէ՞, եթե շատ պարզ է, մեր քաղաքական դաշտի հիմնական երկու ակտորները հարևան երկրների հետ շատ բարդ հարաբերությունների կարգավորման գործընթացը զոհաբերում են ներքաղաքական կոնյուկտուրային։ Նիկոլ Փաշինյանը վախենում է համարձակել ըստ էության, որտեղ գիտի մի պատի տակ Ռոբերտ Քոչարյանը ատամները սրած սպասում է այդ առիթին, Ռոբերտ Քոչարյանը, ինչպես ասեցի, ինձ այդ առիթին էլ սպասում է, նա սպասում է կամ մի պայմանագրի, որը կասկած չունենանք ինքը ասելու է, որ վաճառվեց էս են, և այլն, այդ հիմքով կոնսոլիդացնելու է ինչ-որ հասարակության, կամ փորձելու է ավելի կազմակերպված ձևով կրկնել նոյեմբերի 9-10 գիշերվա այն սցենարը, որ երկու տարի առաջ բոլորս տեսել ենք, կամ էլ նույնիսկ պատրաստ է Ալեքսանդրապոլ 2-ի այլ խոսքով հանրապետության փլատակների վրա գալ իշխանության։ Այսինքն, մի կողմից մարդը վախենում է իշխանություն կորցնել, խոսքս Նիկոլ Փաշինյանի մասին է, մի դեպքում մարդը տենչում է իշխանության գալ։ Այս թվացյալ լռության խորքերում մենք շատ վտանգավոր, տոտալ անպատասխանատվություն ենք տեսնում մեր քաղաքական հիմնական ակտորների կողմից։ Միշտ նորմալ ընդդիմությունը
Piti mi miçavair stegtses, vorpisi harevan yerkneret haraberutsnere naravorines antsntsum. Ընդդիմությունը թե իշխանությունը? Ընդդիմությունն էլ. Հա, բայց այդ առանշտային ֆունկցիան ընդդիմության վրա չի դրված, իշխանության վրա է դրված. Հասկացա, նա չի համարձակվելու. Դուք որևէ մեկը կասկածում եք, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը կորցնելու վախից այսպես մանյովրելու է ժամանակ ձգձգի. Ակնհայտ է, չէ՞ դա, շատ իհարկե ես չեմ ուզում հիմնական պատասխանատու մեր իշխանությանը համարեմ Ադրբեջանի ագրեսիվ վարքագծի պարագայում, բայց մեր իշխանությունն էլ ակնհայտորեն պրոցեսը զոհաբերել է ներքաղաքական կոնյուկտուրային։ Իրանք շատ լավ գիտեն, որ Ռոբերտ Քոչարյանը սպասում է առիթի։ Ռոբերտ Քոչարյանն էլ շատ լավ գիտի, որ ցանկացած պարագայում Փաշինյանը հայտնվելու է փակուղում։ Հասարակության ապաթիա եւ երկու գլխավոր ակտերների այս փոխադարձ անտագոնիզմը։ Միջալուց ասեմ, Տեր Պետրոսյանի առաջարկությունը եւ դրա արձագանքները իշխանության եւ տիտղոսային ընդդիմության կողմից հրաշալի տեստ էին։ Հրաշալի տեստ էին։ Մեր քաղաքական համակարգի էպիկրիզը շատ պարզ երևաց։ Ինչու է ամեն ինչին մի կողմից կողմ, օրինակ նախկին նախագահների մակարդակով կողմ եկեղեցին հանդիպումների քննարկումն ունի, իսկ օրինակ չգիտեմ, Սփյուռքի հավաքը, որ նախատեսվում է, եկեղեցին արդեն դեմ է դուրս գալիս, ասում են, որ ես փուլում մեզ նման բան պետք չի, ինչու ազգային համախմբումը մարդկանց մակարդակում պետք չի, իսկ նախագահների մակարդակում պետք է։ Տեսեք, ես փորձեմ շատ հնարավորինս օբյեկտիվ լինել այս հարցին պատասխանելուց, որովհետև մենք մի այնպիսի վիճակում ենք գտնվում, որ սուբյեկտներից մեկի վրա ամբողջ պատասխանատվությունը թողելը մեղմ ասած բարեխիղճ մոտեցում չի լինելու։ Հիմա վեհապարը շատ ճիշտ արեց, որ երեք նախագահների երկխոսություն կազմակերպեց կամ դիալոգային միջավայր ստեղծեց, որտեվ այսպիսի ծանր պայմաններում նա փորձեց իսկապես ներազգային երկխոսության ինչ-որ միջավայր ձևավորել եւ ամենակիչ ինքն է մեղավոր, որ դա տեղի չունեցավ այս պարագայում, որտեվ լավ չի համախմբեց։ Դե մենք ի սկզբանե գիտենք, որ նախագաներից մեկը գոնե 5 նախկին նախագահին հանդիպել, գոնե մեկի մասով վստահ ենք, որ ինքը ազգային կոնսոլիդացիան ստորադասելու է իր քաղաքական հավակնություններին։ Խոսքը Տեր Պետրոսյանի մասին է։ Չէ, ստորադասելու է ազգային օրակարգ իր ներքաղաքական հավակնությունը, քո Ռոբերտ Քոչարյանի մասին է։ Հիմա դա չստացվեց, բայց ասում եմ, այստեղ արդար չի լինի կաթողիկոսին մեղադրել, կամ առաջին հերթին արդար չի լինի իրեն մեղադրել, որտեվ պարս իշխանության եւ ընդդիմության առաջին դեմքերը խոսեցին, մենք հասկացանք խնդիրը ինչումն է։ Հիմա գանք այդ գագաթա ժողովին։ Եկեղեցու փոխարեն հաստատ ես նման կեցվածք չէի որդեգրի, որտեվ անկախ իշխանության նկատմամբ վերաբերմունքից, անկախ մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներից կազմակերպվում է գագաթա ժողով, որին ամեն դեպքում եկեղեցու օրնությունը եւ մասնակցությունը պատեհ կլիներ, եւ այդ վերապահումները նույնիսկ կարելի էր իշխանությանը հասցեագրել ոչ հրապարակային մակարդակում։ Ես ընդունում եմ, որ կարող են վերապահումներ լինել։ Սա խոսում է այն մասին, որ հասարակության մի շարք խմբեր կարող են լեգիտիմ հարցեր ուղղել եկեղեցուն։ Հենց նույն հարցը, որ դուք տվեցիք, ինչու մի դեպքում քաջալերեցիր, մի դեպքում հրապարակային վերապահում ես հայտնում, կամ ինչու փակ ռեժիմով այդ վերապահումները չեն փոխանցվել իշխանությանը։ Ցավոք սրտի մեր եկեղեցին շատ չեմ ուզում եկեղեցու վրա ծանրանա, որտեղ ինքը ամեն դեպքում համազգային առաքելություն ունեցող կառույց է, բայց ամեն դեպքում հոգևոր դասը, վերնախավը ակնհայտորեն չի կարողանում ազատվել նախքին մի շարք կապանքներից, սա ակնհայտ նկատելի է։ Նախագաների հանդիպան ժամանակ սա քիչ էր արտահայտվում, այլ ֆորմատներում մի քիչ ավելի շատ է դրսևորվում։ Բայց պիտի անկեղծ լինենք եւ այս անտագոնիզմի մեջ միայն եկեղեցուն չմեղադրենք։ Ցավոք սրտի մենք ունենք իշխանություն, որը տարիներ շարունակ
իր գոյությունը պահպանում է քաղաքական ռասիզմի հիմքով, այսինքն ինքն էլ է շատ սիրում բարիկադավորել մեր հասարակությանը, հա, բոլորն են բարիկադավորել, Սևերսկի, բայց իշխանության վրա շատ մեծ պատասխանատվություն կա, այն մենք ֆիքսեցինք, չէ, համազգային համախմբան գործում եկեղեցու կարևորությունը եւ անպատե համարեցինք նրա այս քայլը, բայց իշխանությունն էլ պակաս կարևորություն կարևոր առաքելություն չունի հասարակության ընդհանրապես ազգին համախմբելու գործը, բայց իրենք էլ են բարիկադներ ստեղծում, իշխանությունը, այո, բայց հենց այդ եմ ասում, քաղաքական ռասիզմի հենքով հենքով է կառավարում, դեպես են սովորել, դե շատ վատ է, սևեր սպիտակներ, հարուստներ, աղքատներ եւ այլն եւ այլն, բայց մի հատ բովանդակային բան եմ ասեմ, շատ անկեղծ, անկախ նրանից իշխանությունը ինչ վերաբերմունք ունի եկեղեցու հանդեպ, անկախ իշխանություն, եկեղեցու գուցե, չէ, եկեղեցու հովապետի կամ եպիսկոպոսած դասի, անկախ նրանից իշխանությունը ինչ վերաբերմունք ունի հայ հեղափոխական դաշնակցության հանդեպ, ունենք, ես էլ շատ բացասական վերաբերմունք ունեմ կոնկրետ դաշնակցության հանդեպ, բայց շատ անկեղծ լինելու համար արձանագրենք, որ համազգային գագաթաժողով գոնե հիմա հնարավոր չէ կազմակերպել առանց համազգային ռեսուրս ունեցող կառույցների, ուղղակի հնարավոր չի, կմնա վերնագիրը, սիրում ենք դաշնակցությանը, չենք սիրում, Սփյուռքում բավականին մեծ ներկայություն ունի, սիրում ենք եկեղեցի հոգևոր վերնախավին, չենք սիրում, ակնհայտ է, որ ըստ էության համազգային միակ կառույցն է, հա, այս պարագայում դարձյալ ես պետք է ասեմ, որ քաղաքական մշակույթի ցածր նշաձողի հետ գործ ունենք, երբ մի կողմից եկեղեցու վերնախավը քաղաքական կոնյուկտուրայի մեջ է իրեն դրել եւ շատ վատ է արել, մյուս կողմից իշխանությունը չի կարողացել ձերբազատվել ասխալականության այդ աղետաբեր վարքագծից եւ հասկանում ենք, որ եկեղեցու ներկայացուցիչին չեն էլ ներգրավել կազմակոմիտեի միջը, իսկապես եկեք ընդունենք, ժառանգել են, էլի ամեն իշխանություն մեկը մյուսի ժառանգում է ասխալականության, դե հիմա ստիպված մի բան ասեմ, էլի այդ դեպքում արժե զրկում են հենց իրենց առած հեղափոխությունը, այսինքն եթե այսքան պիտի ժառանգվի, հա, մեր տղուն նշանակենք նախագահ, մեր տղուն նշանակենք ԲԴԽ-ի նախագահ, երբ որ պետքա եկեղեցուն օգտագործենք քաղաքական նպատակների համար, երբ որ պետքի արհամարենք, երբ որ պիտի այսքան փոքր լինի իշխանությունը, որ ներքաղաքական կոնյուկտուրայից ելնելով նույնիսկ գագաթաժողովի գնա, կներեք այդ գագաթաժողովը արդեն իսկ սկզբան է, արժե զրկվում է, որքա բեկված է, այո, արժե զրկվում է, եւ վերջո Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի ժամանակներում էլ ենք, չէ՞, այդ տեսը, այն ժամանակ էլ հակառակ ծայրահեղություններ, շեշտը դնվում էր միայն ավանդական կառույցների հետ, որովհետև դաշնակցությունը իրենց կոալիցիոն գործընկերներ, եւ Սփյուռքից գալիս էր այսպես կոչված ճակերտավոր ընտրանին, եւ Սփյուռքի իրական տրամադրությունները այդպես էլ Հայաստան չէր ասում, գիտեք, գերխնդիր կա, Հայաստան-Սփյուռք հարաբերությունները ինստիտուցիոնալ ճգնաժամի մեջ են, չկա այն իդեան, որը համախմբի Սփյուռքին, մի հատ իդեա ունեին իրենք, որը արդեն ժամանակավրեպ է, Հայդատ, ցեհասպանություն եւ այլն, այսինքն դա դրանով մարդկանց միավորում էր դաշնակցական էլիտան, նաեւ դա իր քաղաքական գրդոնի աղբյուրն էր, հա, բայց այդ իդեաները հիմա չեն աշխատում, մեր Սփյուռքը պետք է կարողանա կոնսոլիդացվել պետականակենտրոն գաղափարների շուրջ, ինչ է կանգնած այսօր Հայաստանի առաջ, Արցախի առաջ, չգիտեմ, տարածաշրջանային հազար ու մարտավեր, բայց իմ տպավորությամբ այս գագաթաժողովին գնում ենք առանց տնային աշխատանքը կատարելու, ինչպես շատ ու շատ այլ, դե ոնց որ բոլոր գրեթե միջոցառումներում, հիշում եք, այս իշխանությունը միջև պատերազմներ ինչ-որ մարզային ֆորումներ էր կազմակերպում, էլի մենք տեսնում ենք ինչ-որ գալաշկայի համար միջոցառումներ ու առանց բովանդակության, օրինակ այդ ֆորումներից հետո մոնիտորինգ չարվեց, այդպես էլ չհասկացանք, այդ ֆորումները ինչ տվեցին այս կամ այն մարզի ներդրումային միջավայրին, հիմա նույնը սա է, բայց ավելի մեծ մասշտաբի ու ավելի վտանգավոր, պետք է իհարկե եկեղեցին ինքը պետություն չի եւ չի կարելի նրան քաղաքական կոնտեքստի մեջ մտցնել, եկեղեցու
Հոգևոր վերադասի գործողությունները ոչ մեկ չի ծափահարում։ Մեր եկեղեցին բազմաթիվ բացթողումներ ու թերություններ ունի։ Ի վերջո մենք պիտի ճիշտ հասկանանք, որ նաև մեր հոգևոր վերնախավի վարքագծի պատճառով անցած 20 տարիներին մեր եկեղեցին շատ դեպքերում դարձել էր քլյա օլիգարխիկ համակարգի հոգևոր բաղադրիչը։ Այս բոլոր բաները իհարկե կան, եւ արդար չի սրա մասին չխոսել, բայց կա նաեւ իշխանության այդ հոխորտալից ինքնավստահությունը, կա իշխանության, ինչպես Վանոն կասեր, բայց ոչ այնքան, ինչքան պատերազմից առաջ էր, էլ անկեղծ լինենք, որտեղ մի քիչ հողին էին կապել։ Դե գիտես, իշխան նույնիսկ կենցաղային հարաբերություններում, երբ որ թաղում ծեծ ես ուտում, դրանից հետո լեզուդ կարճանում է, դու մի քիչ խեղճանում ես, հոխորտում ես պատերի տակ, իսկ բաց միջավայրում սկսում ես քեզ խեղճ ու կրակ պահել, այսինքն դա իրանց դաստիարակության եւ քաղաքական սխալը հասկանալու հետեւանքով չի, որ թրջվել են։ Թրջվել են, որտեւ իրենց ջրել են։ Ոնց ու այնց, հիմա դառնանք կրկին ամենասկիզ։ Յուրաքանչյուր լրությունից հետո ակնկալում է ինչ-որ փոթորիկ, որովհետեւ ակումուլացվում է այո էներգիան եւ ինչ-որ տեղից պիտի դուրս փոխվի։ Հա, կանալեր չկա, որ այս պահին պարկվում է, կուտակվում է։ Հիմա պիտի կուտակվի եւ դա ինչ-որ պահի պիտի, անգամ որոշակի խմբեր կային, որոնք խոսում էին, ահա, Բրյուսելի ուսանողների միտինգները լավ ալիք են դրանց վրա նստելու գնալու համար, քաղաքականացնելու, որովհետեւ բոլոր փոփոխությունները, հեղափոխությունները եւ այլն առաջին ալիքը բերում են երիտասարդները, սակայն գալով կրկին առանցքային, ինչի են սպասում ընդդիմադիրները։ Ասացի։ Տեսեք, հստակ, արդյոք սպասվող անդադար խոսում է խաղաղության պայմանագրի մասին, որը մինչեւ տարերա չէր։ Եթե դուք խորհրդանական ընդդիմության մասին եք ասում։ Այո։ Տեսեք։ Հստակ գործողության սպասում։ Սերս Սարգսյանին հանգիստ թողենք, որտեւ համենայն դեպս Ռոբերտ Քոչանի ֆոնին ինքը շատ ավելի կառուցողական եւ պետականամետ է երևում։ Շատ ավելի զգույշ է հայտարարությունների մեջ, շատ ավելի խոսքի արժեքի իմացող է, այսպես։ Չստացվի, որ Սերժ Սարգսյանին գովազդում եմ, իհարկե մեծ հաշվով իրենց երկուսին ես նույն հարթության վրա եմ դիտում, բայց ամեն դեպքում Ռոբերտ Քոչյանը մի մարդ է, որը գիտի, որ երբեք ինքը լեգիտիմ ճանապարհով իշխանության գալ չի կարող։ Ինքը գիտի, որ երբեք հասարակությանը ռացիոնալ օրակարգի շուրջ համախմբել չի կարող։ Այս պարագայում մարդ, որը չի կարողանում զսպել իր քաղաքական հավակնությունները եւ համարձակություն չունի խոստովանել, որ իր ռեստավրացիայի էջը փակված է, ինչ պիտի անի։ Պիտի նստի սպասի գործող իշխանության ճակատագրական սայթակմանը կամ պարտադրված իշխոր քայլին։ Ինչ ես դրա մասին այ։ Այո, հիմա նա տեսեք ինչն է հաշվարկը։ Եթե Նիկոլ Փաշինյանը հենց իր ռեմանշիզմից վախենա, ինչը հերու չէ Նիկոլ Փաշինյանից, եւ ձգձգի չգնա խաղաղության այդ պայմանագրի ստորագրմանը, դա ավտոմատ վերելու է նրան, որ գործ շատ մեծանալու է ադրբեջանական նոր ագրեսիայի վտանգը։ Մանավանդ турբուլենտ էս աշխարհում, հա։ Էլի ինքը հլատակների վրա հանրապետության կարող է կոնսոլիդացնել իշխոր մարդկանց, իշխոր խմբեր էլի ակտիվանան շենքերի վրա հարցակում եւ այլն եւ այլն, մանավանդ որ օբյեկտիվորեն հասարակության մոտ դժգոհություններ հասունանալու են։ Եթե պայմանագրի ստորագրման գնա, մինիմում ասելու են Արցախը ծախեցիր, մինիմում դա, ես չգիտեմ ուրիշ ինչ ռիսկեր էլ կարող են նույնիսկ պայմանագրում լինել, որտեվ անկլավների հարց կարող է առաջանալ, կոմունիկացիաների ապաշրջակման ապաշրջափակման այդ ցավոտ խնդիրներ կարող են առաջանալ։ Մի խոսքով պայմանագիրը մենք մեզ չխափենք, բարենպաստ չի լինելու մեր համար ցանկացած պարագայում, այսինքն միշտ այն քննադատելու եւ դրանով հասարակական դժգոհություն հարուցելու տեղ լինելու է։ Հիմա այս մարդը սպասում է կամ այդ պայմանագրի ստորագրմանը, կամ սպասում է, ես երկու վտանգ եմ տեսնում հիմա որպես քաղաքական գործիչ։ Մեկը ադրբեջանական ագրեսիայի կրկնությունն է, կամ այնպիսի էսկալացիան, որ մենք իսկապես լուրջ տարածքային կորուստներ ունենանք, այդպիսի բան ցավոք սրտի մեր պատմությունը գիտի, եւ դրա միակ ձևը համարում եմ հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիրը, եւ երկրորդ վտանգն եմ տեսնում,
Երկրորդ վտանգը, որը պակաս վտանգավոր չէ, որ պայմանագրի ստորագրման կամ դրա չստորագրման հետևանքով Ադրբեջանի նոր ագրեսիայի ֆոնին երկրում կարող են սկսվել քաղաքացիական բախումներ. Այս պարագայում ես շատ հրապարակային ձեր եթերը օգտագործելով ասում եմ, որ հասարակությունն էլ իմանա դրա հիմնական պատասխանատուները լինելու են մի կողմից վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ոչ համարժեք քաղաքական վարկագծի պատճառով եւ Ռոբերտ Քոչյանը իշխանատենչության մոլուցքի հետևանքով շատ պարս եւ հստակ ասում եմ այս երկուսն են որ խոչընդոտեցին ազգային կոնսոլիդացիային եւ այս երկուսն են որ պետական օրագարկը ստորադասում են իրենց մասնավոր քաղաքական շահերի։ Պոսվենյանց, չեմ կարող ձեզ հետ չխոսել հենց այս կոնտեքստում Կոնստանտին Զատուլինի հարցազրույցի մասին, չգիտեմ տեսել եք թե չեք տեսել, երկիր մեդիայի եթերում հեռարձակվեց, որտեղ բաժանված էր մի քանի մասի դաշնակցության մասին, չգիտեմ գործընկերության մասին, ինչպես կցանկանաք։ Զատուլինը խոշոր հաշվով Հայաստանի բոլոր անհաջողությունները կապեց արքա իշխանության հետ։ Հայ ժողովրդին մեղադրեց նրա մեջ, որ դուք այդ տեսեք, դուք ինքնակամ եւ ինքնագլուխ որոշում կայացրեցիք, դրա համար ձեր երկրի գլխին բերեցիք այն, ինչ բերեցիք։ Հիմա էլ ձեր երկրի ղեկավարը թուղթ է ստորագրել, որտեղ միջանցքի տրամաբանություն կա, գնացեք իրենից էլ հարցրեք, ինչու եք հասցեագրում այդ խնդիրը Հայաստանին, եւ պարզունակ միտք ասրեց, որ եթե կատարեիք այնպիսի ինտրուսիոն, որ անկալելի կլներ Մոսկվայի համար, կոպիտ ասած թույլ կտայիք, որ մենք մեր դրածային դնեինք, կարող է այսպիսի օրվան չհասնեիք։ Զատուլինի այս փուլում նման հարցազրույցի հրապարակումը ինչ նպատակ է հետապնդում։ Արգելի Դավիթ, մենք բոլորս տաքսի ծառայությունից օգտվում ենք, կարծում եմ։ Եվ այդ շփումներում որոշակի վարկագից ունենք, չէ՞։ Հիմա ես չեմ ուզին, ահ, ձեր նշած տխրահարճակ պերսոնին նույնացնել Ռուսաստանի հետ, նույնիսկ։ Նա ընդամենը Ռոբերտ Քոչյանի քաղաքական տասովշիկներից մեկն է, կամ այն տաքսին, որից Ռոբերտ Քոչյանը պարբերաբար օգտվում է, ես Զատուլինը։ Այսինքն նա զբաղված է Ռուսաստանում Ռոբերտ Քոչյանի լոբինգով։ Իմիջալոց մի հատ շերտ կա, նախկին քրեա օլիգարխիկ համակարգը մեր եւ նրանց կողմից առատորեն վարձատրվող Զատուլինները, հա միայնակ չի, որոնք տարիներ շարունակ խցանել են հայ-ռուսական հարաբերությունները, դրանք դուրս դնելով բնականոնությունից եւ խեղաթյուրելով դրանց էությունը։ Հենց Քոչարյանը նրա անհատականացնելով այդ հարաբերությունը։ Այո, Քոչարյանը նրա շատ սիրելի Զատուլինն են պատճառը նաև, որ մեր հասարակության մեջ օբյեկտիվ մեծ դժգոհություններ կան Ռուսաստանից, որտեղ այսպիսի մարդկանց վրա է հենվել հարաբերությունները։ Հիմա գամ Զատուլինի մեղադրանքներին։ Զատուլին անշուշտ հասկանում է, որ ստում է, բայց քանի որ ասում եմ կոչված է Քոչյանի շահերի պաշտպանության, այլ բան չի կարող ասել։ Հիմա տեսեք, մեր քաղաքական ընտրանին էլիտան գտնվում է շատ խոր արժեքային ճգնաժամի մեջ։ 2008-9 թվականներից, այսինքն դեռ երբ Քոչարյանը իշխանությունը փոխանցում էր Սերժ Սարգսյանին, եւ հեղափոխությունն էլ չկար, եւ այլն, տարածաշրջանում իրողություններ են փոխվել։ Ավելի պարզ ասեմ, արդեն 13-14 տարի է Հայաստանը աշճանաբար զրկվել է տարածաշրջանում Ռուսաստանի միակ ռազմավարական դաշտակիցը լինելու կարգավիճակից։ Ես հիմա չեմ քննադատում Ռուսաստանի քաղաքականությունը կամ չեմ գովերգում, օբյեկտիվ իրականությունն եմ ասում։ 2008-9 թվերից այդ պրոցեսը սկսվել է։ Հաջորդ հանգրվանը եղավ սիրական կամպանիան, որին ակտիվ 2015-ից ներգրավվեց Ռուսաստանը, Հարավային Կովկասաս տեղության թիկունք դարավ Մերձավոր Արևելյան քաղաքականության համար Ռուսաստանի, եւ արդեն ակնհայտ էր, որ
նրա ու Թուրքիայի հարաբերությունների մերձեցումը սկսվելու։ Առնվազն միջև ուկրաինական պատերազմը Ռուսաստանը հայ-ադրբեջանական հարաբերություններում փորձում էր վարել հավասար հեռավորության քաղաքականություն, ասես նույնիսկ պաշտոնական տերմին է իրենց արտաքին քաղաքականության գերատեսչությունում, դժվար թե զատու լինի չիմանա այդ մասին։ Այսինքն սա ակնհայտ էր, ուկրաինական պատերազմը մի բարդություն էլ ավելացրեց։ Ռուսաստանի կարողությունները մեր տարածաշրջանում նվազել են, ինչի հետևանքով ինքը չի կարող այստեղ որևէ քայլ անել, որը կհակադրվի Թուրքիայի շահերին։ Եկեք չմոռանանք, որ ընդամենը մի քանի առաջ, օր առաջ, այս ասածս բնավ չի խորախուսում արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունը Հայաստանի, ճիշտ հասկանանք։ Ես ընդամենը օբյեկտիվ նկարագրում եմ վիճակը, այսինքն Ռուսաստանը այսօր կարողություններ չունի նույնիսկ իր դաշնակցային պարտավորությունները կատարել, որտեղ ռուս-թուրքական հարաբերությունների մերձեցում երևի մեկ էլ մի 100 տարի առաջ այս ժամանակ է եղել։ Իսկ սա օբյեկտիվ։ Եվ ակնկալել, որ Ռուսաստանը դաշնակցային հարաբերությունները պետք է կատարի Հայաստանի նկատմամբ, կամ կատարի ամբողջ ծավալով, նույնն է, որ չհասկանալ 2008-9 թվականներից ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում։ Զատուլին հրաշալի հասկանում է դա։ Նույնիսկ Ռոբերտ Քոչարյանն է հասկանում։ Իշ մեկ վերջին ասուլիսում շեշտը դնում էր ոչ թե հայ-ռուսական, այլ հայ-իրանական հարաբերությունների զարգացման վրա։ Հիմա, բայց այստեղ մենք շատ զգույշ պիտի լինենք, որովհետև տեսեք, մի հատ 10-րդական կերպ առ Ռուսաստանից, Զատուլինի կարգի, որ իրանց էլիտայի վրա էլ առանձնապես մեծ ազդեցություն չունի, գալիս է Հայաստան, ասում է բաներ, որոնք օբյեկտիվորեն հարուցում են մեր հասարակության, մեր բոլորի դժգոհությունը, մենք ֆետիշացնում ենք անուղակիորեն Զատուլինին ու նրա ասածները, ինչը հիմք է տալիս Ռուսաստանի արդեն ավելի լուրջ շրջանակների լեգիտիմացնել մեր ձեռքով իրենց հակադաշնակցային վարքագիծը մեր հանդեպ։ Հիմա տեսեք, ես համարում եմ, որ Ռուսաստանը վստահելի գործընկեր չէ իհարկե, սա ակնհայտ է, բայց մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ոչ վստահելի գործընկերոջից Ռուսաստանը հանգարճ չվերածի բացահայտ թշնամական երկրի, որտեղ այդ դեպքում այնպիսի մարտահրավերների կբախվենք, որը չենք տեսել նույնիսկ 44-օրյա պատերազմի ընթացքում։ Մենք ցանկացած վերլուծություն, ենթադրություն անելուց մի հատ քարտեզին պիտի նայենք։ Ցավոք սրտի, այստեղ խոշոր խաղացող երեք երկրներն էլ Ռուսաստան, նոր Իրանի արտգործնախարարի խոսքը վկայաբերեցիք, Իրան, Թուրքիա, համարում են, որ ռեգիոնում այլ խաղացողների չպետք է ներս թողնել, եւ խնդիրները պետք է ու պատմությունն էլ է հուշում, որ ցավոք սրտի մեր հարցերի լուծումը գտնվում է իրանական, թուրքական, ռուսական շահերի ռեգիոնալ տերություններին։ Ցավոք սրտի, մենք չենք կարող ոչ քարտեզը փոխել, ոչ Հայաստանը պատրանքներ ունենալ, ոչ, այո, իսկ արևմուտքի ցնչող հայտարարություն, օրինակ պետ քարտուղարության փոխոսնակի այսօրվա հայտարարությունը, գիտեք, դա էլ լավ ազդանշան չի մեր համար, որովհետև ստացվում է, որ տարածաշրջանի երկրները Ամերիկայի համար արժեքավոր կդառնան ըստ նրա, թե ինչքան հակառուսական կամ հակաիրանական։ Դե բայց դա փաստ է, չէ՞։ Կայսրություններից պետք չի նեղանալ։ Իհարկե դա փաստ է, դա նորություն չէ։ Թե Միացյալ Նահանգները, թե Թուրքիան, եթե կուզեք, դրանք հզոր կայսրություններ են, մինիմում հզոր ռեգիոնալ կայսրություն Թուրքիայի պարագայում, իրենք ունեն իրենց շահերը, ի տարբերություն մեզ սենտիմենտներով չեն առաջարկվում, և ոչ թե պետք է նրանց շահերի հակադրության վրա խաղ կառուցել, այլ պետք է փորձել ունենալ սեփական օրակարգ և սեփական օրակարգի շուրջ համադրելի դարձնել բոլոր մյուսների հետաքրքրությունները։ Ես ուսամ, որ ես իշխանությունները ևս այդ փաստը հասկանում են։ Նպարոսունին ինձ անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և ձեր մեկնաբանություններով եկաք մեր տավար, հույսում եմ իրադարձությունների զարգացմամբ դեռևս հնարավորություն կունենանք։
Առաջին տաղավարում հանդիպել մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալների դեմոկրատական այլ ընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։